Կարելի է հենց այսպես էլ սկսել Փառք Աստծո, մեր շրջանում կորոնավիրուսի դեպք չի գրանցվել։ Իրավիճակը շրջանում խիստ հսկողության տակ են պահում։ Շրջանի վերադասը ոստիկանները, հասարակական առողջապահության կենտրոնի ներկայացուցիչները, նրանց էլ իրենց հերթին ինտենսիվ օգնություն են առաջարկում Սակրեբուլոյի պատգամավորները, գյուղական համայնքների ներկայացուցիչները և իհարկե շրջանային հիվանդանոցի բուժազնակազմը։ Հսկողության տակ պահելով իրավիճակը վերոնշյալ բոլոր անձիկ պարբերաբար տեղեկատվությունը ներկայացնում են նահանգապետարան և կառավարության համապատասխանատյաններ, որպիսի հնարավորինս կարողանանք խուսափել տարածված համաճարակից։ Շրջանի վերադասը կրկին և կրկին հորդորում է զերծ մնալ մարդաշատ վայրերից, փորձել ինքնամեկուսանալ սեփական ցանկությամբ և պահպանել հիգիենայի բոլոր կանոնները։ Նինոցմի դե քաղաքապետ Անիվարդ Մոսոյանի տեղեկացմամբ մեր շրջանում ստեղծված են բոլոր պայմանները, բնակիչները պահպանում են բոլոր կանոնները, մարդաշատ են հիմնականում բանկերի մոտ, սակայն յուրաքանչյուր մարդ պետք է գիտակցի, որ կրկնակի զգուշ ուշությունը այս դեպքում ավելորդ չէ։ Չկան արտասովոր դեպքեր, գանգատներ, ամեն ինչ լավ է ընթանում։ Ողջունում եմ սիրելի Նինոց Մինդացիներ, ուրեմն ելնելով աշխարհի և երկրի դրությունից, ասեմ, որ այս պահի դրությամբ, այսօրվա տվյալներով Փառք Աստծո Նինոց Մինդայի մունիցիպալիտետում ոչ մի ուրեմն գրանցված դեպքեր չկա կորոնավիրուսով վարակվածների վերաբերյալ։ Մենք ունենք ամփոփող թիվ, այսինքն 185 հոգի գտնվում են ինքնաիզոլացիան գոտու մեջ, նախորդ իմ ուրեմն խոսածի ժամանակ նորից էլ նշեցի, ինչ է նշանակում ինքնաիզոլացիումը, և ունենք 1 հոգի կարանտինի մեջ, և ունենք նաև, ասեմ, որ ամսի 20-ից ուրեմն Հայաստանից ուրեմն Վրաստան հատած մեր քաղաքացիները, կոնկրետ Նինոց Մինդայի մունիցիպալիտետից, այսօրվա դրությամբ գտնվում են Ախալցիխեի, Բակուրյանի և Աբաստումանի համապատասխան գոտիներում, այսպես ասած կարանտինային գոտիներում, նրանց թիվը կարող եմ ասել շատ չեն, 10-15 հոգի կարող եմ ասել, հստակ թիվ չէ, բայց այդքան կլինեն, իսկ 185 հոգին այս մեր քաղաքացիները Վրաստանն են ուրեմն եկել մինչև ամսի 20-ը, մինչև ամսի 20-ը մենք ունեինք հրահանգ, ուրեմն ըստ որին այս անձիկ պետք է գտնվեին ինքնաիզոլացիան ռեժիմի մեջ։ Ուրեմն ինչ վերաբերվում է Մարնեուլի և Բոլնիսի վերջին իրադարձություններին, ես ասեմ, որ մի քանի լրագրող էլ կապնվել են ինձ հետ, հարցրել են, թե արդյոք կա այսպիսի հարց և այսպես ասած առաջարկ, որ Նինոց Մինդան և Ախալքալաքն են նույնպես ուրեմն գտնվեն կարանտինային ռեժիմի մեջ, քանի որ հարց է բարձրացվել, որ մինչ 500 հոգի ուրեմն այս երկու մունիցիպալիտետ են եկել հարևան պետությունից, ասեմ, որ 500 հոգին բաշխված են երկու մունիցիպալիտետներից մեջ, 300-ից ավել Ախալքալաքն է և մոտ 200 հոգի կարող ենք ասել մեր քաղաքացիներն են։ Նրանք եկել են տարբեր ժամանակ, էլի եմ շեշտում, մինչ ամսի 10-ը, մինչև 15-ը, մինչև 20-ը և 20-ից այս կողմը։ Դրա համար հարկ չգտավ մեր կառավարությունը, որպեսզի այս երկու մունիցիպալիտետն էլ ընդգրկվեին կարանտինային ռեժիմի մեջ։ Էլի եմ շեշտում, ոչ Ախալքալաքում, ոչ Նինոց Մինդայում չկա դեռ ոչ մի գրանցված դեպք, մեր բոլոր քաղաքացիները գտնվելով համապատասխան ռեժիմի մեջ, նրանց առողջական ուրեմն վիճակը բավարար է, ոչ մի արտակարգ զանգեր չունենք, ոչ մի արտակարգ դեպքեր չունենք, խուճապի մատնվելու էլ չունենք, նաև այսպիսի հարց է ծակել, որ Մարնեուլի և Բոլնիսի բնակող, գիտեք, որ այնտեղ էլ ազգային փոքրամասնություններով կոմպակտված ռեգիոն է, ինչպես նաև մեր ռեգիոնը, արդյոք կա հարց ինֆորմացիայի, ուրեմն պակասի հարց։ Ես վստահ եմ, որ մեր քաղաքացիները չունեն այդ հարցը ինֆորմացիայի պակասի, որովհետև գիտենք, որ մեր բնակիչների մեծամասնությունը տիրապետում են շատ լավ
քաչ տիրապետում են 3 լեզուն էլ, մայրենին էլ, վրացերենն էլ, և ռուսերենն էլ, և ստանում են համապատասխան ինֆորմացիաներ յուրաքանչյուր լեզվով կորոնավիրուսի վերաբերյալ, իսկ ինչ վերաբերվում է մեր կառավարությանը և համապատասխան կառույցներին, նրանք բոլոր ձևի ինֆորմացիան հրապարակել են, ինչպես ինֆորմացիոն բուկլետներով, այնպես էլ պաստերներով, երեք ենք բաժանել վերջին, ասպես ասաց, համապատասխան նյութերը, դրանից առաջ էլ ենք բաժանել, կան նաև ինֆորմացիոն համապատասխան կայք էջեր, որտեղից մեր քաղաքացիները ստանում են յուրաքանչյուր անհրաժեշտ ինֆորմացիան կորոնավիրուսի համար, դրա համար ես կարող եմ ասել, որ մենք ինֆորմացիոն վակուում չունենք և, այսպես ասած, խնդիր չունենք, թե բնակչությունը ինֆորմացված չէ, թե ինչպես պետք է վարվի։ Ամենակարևոր այսօրվա մեր պայքարը և պահանջը դա է, որ մենք հորդորում ենք մեր բնակիչներին էլի մեկ անգամ մնանք տանը, հուսափենք մարդաշատ տեղերից, հիմնական մեր խնդիրը բանկերի հետ կապված ուրեմն գործունեությունն է, որտեղ մեր թոշակառուները և ինչու՞ չէ մյուս ուրեմն քաղաքացիները բանկային օպերացիաներ են անում, բայց մինչև այսօր հələ չենք հասկացել, ինքնագիտակցության չենք եկել, չենք պաշտպանում, այսպես ասած, համապատասխան ինտերվալը 2 մետր, ուրեմն հեռավորությունը դիստանցիան, սոցիալական դիստանցիան, որը պետք է պաշտպանվի անպայման տվյալ այսօրվա պարագայում։ Էլի եմ շեշտում դիստանցիան, տունը մնալը և էլի եմ կրկնում ծիսակատարության և հարսանեական խնջուկներից պետք է զեղչ մնա մեր բնակչությունը, մինչև այս ամեն ինչ է կանցնի, ես գիտեմ, մենք բոլորից խնդիրը և բոլորից օգնությունը կլինի դա, որ այս ուրեմն պայմանները և այս ծեսերը, որոնք որ սահմանված են, որոնք որ մենք ստանում ենք մեր կառավարությունից, պաշտպանենք, որպեսզի ասված չլինի, դեպքեր էլ չգրանցվի, մենք էլ չունենանք խնդիրներ ոչ մեկս, առողջություն բոլորիս։